Դերասանուհի Շուշաննա Թովմասյանն ով առաջն եկել լույս աշխարհ գալու նախնական շրջանում մեկնել էր Միացյալ Նահանգներ, հայտնել է, որ սպասում է երկրորդ երեխային հրապարակելով հոլովակ, որին կից գրել է. Աստված ևս մեկ անգամ մեծ օրհնություն տվեց իմ ընտանիքին, երկրորդ մանկան սեր։ 10 9 բոլորս միասին 8 7 6 5 4 3 2 1 Անսահման երջանիկ ու շնորհակալ եմ։ Թող աշխարհի բոլոր ծայրերում մանուկներն ապրեն խաղաղ երկնքի տակ։ Իմ սիրելի ընկերներ, շնորհակալ եմ ընտանիքիս ուրախությունը հաղորդակից լինելու և տոնական օր նվիրելու համար։ Նշենք, որ զույգը որդի է ունենալու։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի Սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։